Վանաձորում անապահովընտանիքները վարել ապայտով են ապահովվել էտված ծառերի ճյուղերը քաղաքապետարանը բաշխում է զդիմումների ու անապահովության աստիճանի։ Բարինարակցիայի հեղինակները հանդես են եկել մամուլի ասուլիսով ու հայտարարել ընթացքի մասին, իսկ չորրորդ դպրոցի աշակերտները շտապել են բարինանել, վերջինս այցելել են մանկապարտեզի երեխաներին։ Օրվա համայնքը ուռուտ, գյուղում խնդիրները քիչ են, որ համայնքային կենտրոն էլ ունենան, դժգոհություններ չեն ունենա։ Մարզանի եթերում լրատվության ժամը, ես Անահիտ Կարապետյանն եմ, բարև ձեզ։ Վանաձորում անապահով ընտանիքները վարելապայտով են ապահովվել, էտված ծառերի ճյուղերը քաղաքապետարանը բաշխում է զդիմումների ու անապահովության աստիճանի։ Շարունակվում են Վանաձորի Ներսիսյան փողոցի բարդիների ետման աշխատանքները։ Համայնքի ղեկավարի կարգադրությամբ դրանք սկսվել են նոյեմբերի 11-ին և ավարտին կհասցվեն դեկտեմբերի 1-ին։ Ինչպես արդեն նշել էինք, աշխատանքներն իրականացվում են Վանաձորի քաղաքապետարանի և Հայկական Կարմիր Խաչ ընկերության համագործակցության շնորհիվ կառուցեն կայուն և անվտանգ համայնք ծրագրի շրջանակներում։ Շահառուները Լենինգրադյան տնակային ավանի և սոցիալապես անապահով այլ ընտանիքներն են։ Ծառերի ետումից գոյացած վարելապայտի բաշխման գործընթացին հետևում է նաև մեր նկարահանող խումբը։ Այս պահի դրությամբ արդեն ետել ենք մոտ 12 ծառ, այդ քամին խանգարեց աշխատանքները, դրա համար մի քիչ մեր աշխատանքները երկարացվեց, հետաձգվեց, ու դրանից հանձնել ենք արդեն մոտ 15 ընտանիքի։ Աշխատանքների ընթացքին հետևում էր նաև Հայկական Կարմիր Խաչի ներկայացությունը։ Կարմիր Խաչ ընկերության Լոռու մարզային մասնաճյուղի գործադիր տնօրենը նշեց, որ սա ծրագրի միայն մեկ բաղկացուցիչ մասն է, որի առաջին փուլում գնահատվել է աղետների նկատմամբ համայնքի խոցելիությունը և այս ուղղությամբ հատկացվել է 1.5 միլիոն դրամ։ Ծրագիրը նորմալ է ընդհանրում, մի փոքր ուշացում է եղավ, քանի որ ամսի 12-ին ուժեղ քամ էր եւ վտանգավոր էր աշխատել, եւ որով դա ապացուցեց մեր գնահատումը, որ Վանաձորում լինում են ուժեղ քամիներ եւ նմանատիպ վտանգներ միշտ էլ կարող ալինեն, եւ մեր պահանջներից էլ մեկը նա էր, որպեսզի մեր կամավորների միջոցով վերահսկենք, որ այս փայտը դրամադրվի անապահով ընտանիքներին։ Դիմել են քաղաքապետյան դիմումով, դիմումը ընդունել են եւ վարելապայտը օգնել են մեզ, մենք դրա կարիքը շատ ունենք։ 2/3 կարգի հաշման դամ ունենք, իրանք տվել են, ես չեմ գնացել, ապրեն, շնորհակալ ենք Ազիզ ջան։ Վարելապայտ այս օրերին ստացել է Վանաձորի քաղաքապետարանի մասնակային ավանների սոցիալապես անապահով 47 ընտանիք։ Փայտի ստացումն ամրագրվել է ստացականների միջոցով։ Վանաձորի քաղաքապետարանի աշխատակազմի քարտուղարության, տեղեկատվության և աշխատանքի բաժնի գլխավոր մասնագետ Աշոտ Կարապետյանի խոսքով, ծրագրում ընդգրկվել են նաև իրենց դեռևս չդիմած քաղաքացիներ։ Առաջնահերթությունը տրվել է առավել թիրախային խմբերի ներկայացուցիչներին։ Որոշում կայացվեց, որ առաջերթին պետք է տալ Սանտ-Պետերբուրգի տնակային ավանում բնակվող ռիսկային առավել խոցելի խմբերի ընտանիքներին, մասնավորապես առաջի և երկրորդ խմբի հաշմանդամ ունեցող ընտանիքներին, 3 և ավելի անչափահաս երեխա ունեցող ընտանիքներին, միայնակ հարազատ զավակ չունեցող անժառանգ կենսաթոշակառուներին և ծնողազուգ երեխան ունեցող ընտանիքներին։ Քիչ չէ նաև Վանաձորի Տիգրան Մեծ, Բուլղարական, Բելառուսական, Սոխումի, Բաղրամյան, Նարեկացու և այլ տնակային ավաններից դիմողների թիվը։ Դիմումներն այժմ խմբավորվում են սոցիալական խմբերի, հնարավորության դեպքում հանձնաժողովի որոշմամբ փայտ կդրամադրվի նաև այդ ընտանիքներին, վստահեցրեց քարտուղարության, տեղեկատվության և աշխատանքի բաժնի գլխավոր մասնագետը։ Ներկապային կազմվում է նաև նույն տնակային ավաններում մինչև 2 տարեկան երեխաների և մանկուց հաշմանդամություն ունեցող այդ ընտանիքների ցուցակները, հնարավոր է, որ նաև անդրադառնանք այդ ընտանիքներին։ Բնական է, այսօր գիտեք 760-ից ավելի տնակներ կան քաղաքում, միայն 760-ից 206-ը Սանտ-Պետերբուրգի տնակային ավանի բնակիչներին։ Նույնիսկ եթե միայն Սանտ-Պետերբուրգի տնակային ավանի բնակիչներին փորձենք լրիվ ապահովել, կարող է այդպեսի վարելապայտը չբավարարի։ Առաջիկայում ընդվելու է 110-ից ավելի ծառ, ուստի աշխատանքները կավարտվեն դեկտեմբերի սկզբին։ Հերմինե Յավրյան, Արեն Ավաքյան, Մոլորակ։ Շարունակում ենք թողարկումը։ Օրվա համայնքը ուռուտ, գյուղում խնդիրները քիչ են, որ համայնքային կենտրոն էլ ունենան, դժգոհություններ չեն ունենա։ Գյուղապետին լսել է իմ գործընկերը։ Լոռու մարզի ուռուտ համայնքում խնդիրները քիչ են։ Գլխավոր անհանգստացնող հարցը համայնքային կենտրոնի բացակայությունն է։ Համայնքում չկա մշակույթի տուն, նախադպրոցական ուսումնական հաստատություն եւս։ Անհրաժեշտություն կա, սակայն ֆինանսական միջոցները բավարար չեն։ 1070 բնակիչ եւ 265 տնտեսություն ունեցող համայնքում մյուս խնդիրները լուծված են, նշեց համայնքի ղեկավարը։ Մենակ համայնքային կենտրոնի խնդիր ունենք, այլ ոչ մի խնդիր չունենք։
գազով, ջրով, լույսով, սաղ ապահովված է։ Ուրուտում չկա ворոքման ցանց, անհրաժեշտություն եւս չկա։ Պատճառը վարելա հողերի սակավությունն է։ Գյուղում փողոցների լուսավորվածության հարցը լուծված է։ Անի Հարությունյան, Մոլորակ։ Հիմա քաղաքացիական դիրքորոշման հետազոտության մասին ամփոփվել են 4-րդ օրվա արդյունքները։ Հարցումները այս անգամ անց են կացվել Սպիտակ քաղաքում։ Անցկացվում է քաղաքացիական դիրքորոշման հետազոտություն կապված սպասվելիք սահմանադրական հանրակրվեի հետ։ Անհրաժեշտ են արդյոք սահմանադրական փոփոխություններ Հայաստանի Հանրապետությունում։ Հարցին կարող են պատասխանել բոլոր ցանկացողները՝ զանգահարելով 098-458-468 կամ 0322-466-06 հեռախոսահամարներով։ Ձեր կարծիքը կարող եք հայտնել նաև գրելով Fortuna Lormarzayin հեռուստաընկերության Facebook-ի պաշտոնական էջին նամակի տեսքով կամ Fortuna TV.am կայքում համապատասխան բաժնում։ Արդյունքները բարբերաբար կներկայացվեն ամփոփ տեսանյութերի միջոցով։ Լոռու մարզում անցկացվում է քաղաքացիական դիրքորոշման հետազոտություն կապված սպասվող սահմանադրական հանրակրվեի հետ։ Հետազոտության 4-րդ փուլում հարցում է անցկացվել Սպիտակ քաղաքի կենտրոնական հատվածում։ Հարցումներին մասնակցել է 50 մարդ։ Առաջին հարցը հետևյալն է եղել. մասնակցելու է հանրակրվեին, թե ոչ։ Հարցվածների 70%-ը նշել է, որ անպայման կմասնակցի հանրակրվեին, իսկ 28%-ը նշել է, որ մասնակցություն չի ունենա։ 2%-ն էլ նշել է, դեռևս չի կողմնորոշվել կգնա հանրակրվեին, թե ոչ։ Անպայման գնալու եմ, բայց չեմ մանում, ինչ փոփոխություններ կա։ Ոչ մի լրագրում, ոչ մի բանում չեմ կարդացի դեռ։ Գնա, ինչ անեմ։ Ես գնալու տեղ չունեմ։ Իսկ սահմանադրական փոփոխությունների ընտրություններին գնալու եք։ Դու այդ ցավը տանեմ։ Մենք սահմանադրական անեն այդ բաներից, ինչ ունենք, որ յա հետ հանգի աչետակ, բա պետք է հանգ, բայց պետք է անենք։ Երկրորդ հարցը հետևյալն է եղել. անհրաժեշտ են արդյոք սահմանադրական փոփոխություններ Հայաստանի Հանրապետությունում։ Ընտրություններին մասնակցել ցանկացողների 54%-ը նշել է, որ Հայաստանում անհրաժեշտ են սահմանադրության փոփոխություններ, իսկ 26%-ը նշել է, որ փոփոխություններ անհրաժեշտ չեն։ 11.4%-ն էլ նշել է, որ դեռևս կողմնորոշված չէ, անհրաժեշտ են փոփոխություններ, թե ոչ։ Հարցվածները հիմնականում իրազեկված են եղել գործընթացի մասին։ Բոլորն իրենց դիրքորոշման մասին խոսել են առանց տեսախցի գից խուսափելու կամ գաղտնի պահելու։ Օր ես սսի հայ է, հայ օրսի չէ, չէ, չէ։ Իսկ սահմանադրական փոփոխությունների հետ կապված գնալու եք ընդդիմությունների։ Անպայման։ Ինչ կարծիք ունեք, պետք է մեզ փոփոխություններ։ Ըստ երևույթին այո։ Շնորհակալություն։ Ես կգնամ, կասեմ այո։ Անպայման։ Շնորհակալ ենք թողարկումը։ Բարին արակցիայի հեղինակները հանդես են եկել Մամուլի Ասուլիսով ու հայտարարել ընթացքի մասին։ Անի Հարությունյանն է լսել բարի նախաձեռնությունների մասին։ 2015 թվականի նոյեմբերի 1-ից 25-ը Խաչվող ուղիներ սոցիալական հասարակական կազմակերպությունը եւ Հայկական Կարիտաս բարեսիրական հասարակական կազմակերպությունը համատեղ Վանաձորում իրականացնում են Բարին արա համակարգային կամավորական ակցիան։ Ակցիայի հիմնադիրը Վանաձորի Խաչվող ուղիներ սոցիալական հասարակական կազմակերպությունն է։ Առաջին անգամ այն կազմակերպվել է 2007 թվականին։ Նախաձեռնությունը կրում է ամենամյա բնույթ եւ կազմակերպվում է արդեն 8-րդ անգամ։ Մեկնարկել է նոյեմբերի 1-ին եւ կավարտվի նոյեմբերի 25-ին։ 25 օր տևողությամբ ամբողջ քաղաքը լցվում է բարության ոգով։ Եվ հույս ունեմ, որ դեռ մեկ շաբաթ մենք ունենք ակցիայի ավարտին, այն դպրոցներ, այն ավակ դպրոցները, բարձրագույն եւ միջին հաստատությունները, կրթական, որոնք դեռ չեն հասցրել իրականացնել որևէ ակցիա, նախաձեռնություն, կամ միգուցե մեզ տեղյակ չեն պահել, մենք դեռ ինֆորմացիա չունենք նրանցից, անպայման կհասցնեն մասնակցեն այս նախաձեռնությանը։ Ակցիայի նպատակն է հասարակության շրջանում բարեգործության եւ հոգատար վերաբերմունքի սերմանումն ու զարգացումը։ Քաղաքում առկա ռեսուրսների ամախմբումը մեկ ամսվա ընթացքում մեկ գաղափարի շուրջ։ Ակցիայի ավարտին կկազմակերպվի ամփոփիչ միջոցառում, որտեղ կխրախուսվեն առավել ակտիվությամբ եւ հետաքրքիր նախաձեռնություններով հանդես եկած կառույցները։ Անի Հարությունյան, Արեն Ավաքյան, Մոլորակ։ Իսկ Վանաձորի 4-րդ դպրոցի աշակերտները շտապել են Բարին անել վերջիններս, այցելել են մանկապարտեզի երեխաներին, Վաչե Մատինյանն է պատմում։ Վանաձորի 4-րդ դպրոցի 4-րդ B դասարանի աշակերտները Բարին արա ծրագրի շրջանակներում այցելել էին Վանաձորի 7-րդ մանկապարտեզ։ Դասվարի ծնողների եւ աշակերտների ջանքերով վերջիններս մանկապարտեզի սաների համար քաղցրավենիք եւ խաղալիքներ էին տարել։ Որոշեցինք, որ այս անգամ պետք է աջակցենք ու օգնենք փոքրիկ երեխաներին։ Միշտ մասնակցել ենք Բարի արա միջոցառմանը,
Սակայն այս անգամ փոքր երեխաների ձեռքով կատարված բարին ու լավը ինձ թվում է երեխաների մեջ սերմանում է հետագայում լինել բարի ու կազմակերպված ու լավ մարդիկ դառնան։ Փոքրիկները դասվարի հետ միասին բացեցին նվերներով լիարկղը և կրսեր ընկերներին նվերները հանձնեցին անձամբ։ Իսկ մանկապարտեզի սաները հյուրերին անակնկալի բերեցին երգով ու պարով։ Ասեցի, որ բոլոր այս փոքրիկ երեխաներին օգնեմ և խաղալիքներ բերեցի, հաղթրավենիք բերեցի, որպեսզի բերենք այս մանկապարտեզ և նրանց օգնենք։ Այստեղ շատ լավ երեխաներ կան և այստեղ շատ լավն է, ես նրանց համար բերեցի խաղալիքներ, հաղթրավենիքներ։ 7-րդ նախակրթական ուսումնական հաստատություն այցելելու գաղափարը ծագել էր նույն դասարանի աշակերտ Վարուժան Բադալյանի մոտ, ով նույնպես հաճախել էր այդ մանկապարտեզը։ Երբ ես փոքր էի, ես տեսնում էի, որ այս մանկապարտեզը օգնության կարիք ունի և առաջարկեցի իմ դասվարին Կարենի Ամիրխանյանին, որպեսզի օգնենք այս մանկապարտեզին։ Վաչե Մատինյան, Մհեր Թադևոսյան, Մոլորակ։ Ինչպիսի եղանակ է սպասում, Տեղյակյանի Մարուկյանը կարճատև դադարից հետո հերթի եղանակային կանխատեսումներին է, իսկ ես ձեզ այսքանով հրաժեշտ եմ տալիս և մաղթում, բարի լուրեր։ Լյուքս և տեխնոլայն խանութները միավորվելով առաջարկում են առավել շահավետ պայմաններ։ Բում ակցիա, գնելով համակարգիչն ընդամենը 190 000 դրամով կստանաք համակարգչային աքսեսուարներ, սեղան, Wi-Fi, ռոտեր, պլանշետ կամ հեռախոս, շտապեք։ Եվս մեկ աննախադեպ առաջարկ, բջջային հեռախոսները և շատ այլ առաջարկվող տեսականին կարող եք գնել ինքնարժեքով, իսկ ապարիքն առավել հարմարավետ պայմաններով։ Լյուքս և տեխնոլայն, հասցեն, բոլորիս է ծանոթ, քաղաք Վանաձոր, Տիգրան Մեծի 28։ Լյուքս մասնագիտացված խանուցրա, խնայեք ձեր ժամանակը։ Eva Dent ստոմատոլոգիական կլինիկա։ Բարձրակարգ սպասարկում, իդեալական հիգենիկ պայմաններ, փորձառու, բարձր որակավորում ունեցող բժշկական անձնակազմ, գործում է ծառայությունների լիարժեք փաթեթ, իմպլանտների տեղադրում, կերամիկական և մետաղական բրեկետների տեղադրում, պրոթեզավորում, ատամների կոսմետիկ բուժում, սպիտակեցում, փայլեցում։ Ուշադրություն, փոքրիկ այցելուների համար ունենք հետաքրքիր մանկական բուժսենյակ, որը կհեշտացնի ձեր երեխայի այցն ատամնաբուժարան։ Eva Dent, ձեր գեղեցիկ ժպիտը, մեր այցեքարտն է։ Շուրջ 10 տարի առաջ 68 ուսանողի համար իր դռները բացեց Հայաստանի ազգային ագրարային համալսարանի Վանաձորի մասնաճյուղը։ Այժմ բարձրագույն մասնագիտական կրթություն է ստանում 500 ուսանող։ Տնօրինության մշտական ուշադրության կենտրոնում են ուսումնական բազայի հզորացումն ու կրթության որակի բարելավումը։ Բարեկարգվում է ուսումնական մասնաշենքը։ Մասնաճյուղում գործում են անասնաբուժասանիտարական փորձաքննության, սննդի անվտանգության, գեոդեզիայի, գյուղմեքենաների և սարքավորումների, ավտոմոբիլների և տրակտորների, մեքենաների մասերի, ֆիզիկայի և էլեկտրոտեխնիկայի, հողային հետազոտությունների և այլ լաբորատորիաներ ու կաբինետներ։ Ժամանակակից տեխնիկական միջոցներով հագեցած կոնֆերանս դահլիճը հնարավորություն է տալիս լիարժեք խորհրդատվություն անցկացնելու համար։ Ագրոտուրիզմի զարգացման բնագավառում մասնավորապես տուր օպերատորների և շահագրգիռ ֆերմերների վերապատրաստման գործընթացում Հայաստանի ազգային ագրարային համալսարանի Վանաձորի մասնաճյուղը սրտորեն համագործակցում է Լոռու մարզպետարանի և Ֆրանսիայի ՊԱԿ-ի մարզային խորհրդի հետ։ Բարև ձեզ, եղանակի տեսության աջակիցներն են տեխնոլայն և լյուքս էլեկտրոտեխնիկայի խանութսրահների ցանցը, Հայաստանի ազգային ագրարային համալսարանի Վանաձորի մասնաճյուղը, ինչպես նաև Eva Dent ստոմատոլոգիական կլինիկան։ Գեղեցիկ ժպիտը ձեր այցեքարտն է։ Այժմ ծանոթանանք օթերևութաբաների կանխատեսումներին։ Հանրապետության ողջ տարածքում շարունակվում է պահպանվել արևային պատկերը, սպասվում է ջերմաստիճանի բարձրացում 2-4 աստիճանով, իսկ հաքամին հարավարևմտյանը 2-7 մետր վարկյան արագությամբ։ Լոռու մարզում օդի միջին ջերմաստիճանը կանխատեսվում է մինչև 11 աստիճան տաքություն, այժմ ջերմաստիճանն ըստ քաղաքների, Դաշիրում 3 աստիճան ցրտից մինչև 10 աստիճան տաքություն, Ալավարդյում գիշերային ժամերին կանխատեսվում է 0-ից մինչև 12, Սպիտակում սպասվում է 0-ից մինչև 10 աստիճան տաքություն, Ստեփանավանում գիշերային ժամերին կդիտվի 2-3 կբարձրանա մինչև 13 աստիճան, Վանաձորում գիշերը սպասվում է 1-3 մինչև 13, իսկ համայրաքաղաքում 3 աստիճան ցրտից մինչև 10 աստիճան տաքություն։
Եվ մեկ եղանակային լուր աշխարից Նեպալում 5 մագնիտուդով երկրաշարժ է տեղի ունեցել։ Այս մասին հայտնում է ԱՄՆ-ի երկրաբանական ծառայությունը։ Ըստ առկա տեղեկությունների, ստորերկրյացնցումների էպիկենտրոնը եղել է Կաթմանդու քաղաքից 41 կիլոմետր հյուսիսարևելք։ Երկրաշարժի օջախը եղել է 10 կիլոմետր խորության վրա։ Զոհերի եւ ավերածությունների մասին տեղեկություններ առայժմ չկան։ Եղանակային կանխատեսումները այս թողարկման համար այսքանն էին։ Ամենայն բարիք ձեզ, ցտեսություն։